Ողջույն ժողովուրդ ջան։ Ջուլի, այսօր ինչ ենք պատրաստելու։ Այսօր կպատրաստենք շերտավոր խմորով գաթա, միջուկները լինելու է խորիզը կիտրոնի համով եւ ընկույզով։ Լիմոնի եւ լայմի համով պատրաստել ենք ինստագրամյան ալիքի համար։ Կարող ենք հղումը թողնել, կդիտեն։ Անպայման։ Եվ խմորի հղումը անպայման վիդեոյի ներքևում անպայման կթողնենք։ Սկսում ենք պատրաստել։ Ինչից ենք սկսում։ Սկսում ենք խորիզից, ով ջան, առաջինը խմորը տեղափոխենք սառնարան, որպեսզի շոքատունը չփափկի եւ պատրաստենք խորիզը։ Դուր ես կտեղափոխեմ ուրեմն սառնարան, դու ուրեմն սկսի պատրաստել։ Ուրեմն խորիզի համար մեզ անհրաժեշտ է շաքարավա։ Շաքարի վրա ավելացնում ենք վանիլին։ Չափաբաժինը անպայման Կարագ։ վիդեոյի ներքևում կգրես, չէ՞ ջո։ Անպայման։ Ուրեմն չափաբաժինը նորից կարող եմ կրկնել 200 գրամ շաքարավազ, 100 գրամ կարագ, 220 գրամ ալյուր, 5 գրամ վանիլին։ Եթե ընկույզ ենք ավելացնում 100-ից 150 գրամ ընկույզ, եթե նարինջ ենք ավելացնում 1 հատ նարինջ։ Պարզա, դալշ ինչ ենք անում ջուլ։ Ուրեմն կարագը եւ շաքարավազը տրորում ենք, լավ։ Ով ջան, որ խնդրեմ ընկույզը կկտրատես ինձ համար։ Առանց խնդրելու։ Որ ավելի արագ ստացվի։ Ուրեմն կուզա այսպես վերցնեմ։ Դեսի ջուլ, արդեն պետքա մեծ սեղան։ Գնենք մեծ սեղանի վրա ամեն ինչը պատրաստենք, որ արդեն տեղ չենք անում, ժողովուրդ ջան։ Լավ, կանի այսպես անենք ջուլ։ Այս դասկեն ասես բերեմ այստեղ։ Ես քեզ կարող եմ ամանել։ Այսպես։ Ինձ կտրատես։ Բեր։ Դե քանի որ սրա մեջ է կարանք անենք, բայց դե այդքան քեզի հարկավոր չի, չէ՞ ջուլ։ Ինչքան է բավական։ Սենց։ Հա։ Դե կարելի է Ասած։ հանդասա նովել անել, բայց ինքը շատ հարմար գործիք է։ Մեկ ոնց է ինքը մի անգամից մանրացնում։ Շատ է պետք մանրացնեմ ջուլ։ Չէ, որ կտորները երևա։ Իսկ շաքարավազը եւ կարագը պետք է այնքան հարենք, որ այս թևի փափկի ինքը, գույնը փոխի, փրփրի ձևը։ Ավելացնում ենք ալյուրը։ Եթե ես վերցնեմ ով ջան, մի անգամից կտաս ինձ ընկույզները, հա, ով ջան։ Ոնց է կանենք։ Նորից խառնում ենք։ Ջուլ, մեր կանալում գաթա չես պատրաստել, առաջ անգամ ես պատրաստում։ YouTube-յան արվում, ուզում եմ ձեռքով անեմ։ Տենց պետքա ձեռքով էլ անես, ջուլ։ Դու արա ինչ որ դու տանը անպայման, ոնց որ պատրաստում ես, պրոստը մենք այդ ամեն ինչը ուզում ենք այն ձևի անենք, որ գիգենա պահպանենք։ Ամեն ինչը մաքուր լինի։ Դա համար ձեռնոցներով ենք անում։ Բայց մնացածը ջուլ ջան, ոնց որ դու տանը պատրաստում ես, այդ ձև էլ պատրաստի։ Որտեվ ձեռքը պետքա կպնի, որ ինքը ավելի համեղ լինի։ Ջուլ, նորմալ է, թե էլի մանրացնեմ։ Որ մեծ է, ո՞ր ջան, ես մի քանի կտորն էլ արա ու վերջ։ Մեր խորիզն էլ է բարդա։ Խորիզը սուգում ենք այս ձեր։ Հավաքում ենք ձեռքի մեջ, սխում ենք եւ պետք է փուգը մատով սխում ենք։ Նորից ցույց վերջ։ Երևի նորմալ է, հա ջուլ։ Հա, ո՞ր ջան, նորմալ է։ Հիմա խորիզը կբաժանենք երկու հավասար մասերի։ Բայց քիչ չի ջուլ։ Չէ, ո՞վ։ Չէ։ Կեսին ենք ավելացնելու։ Հեսա կեսը նարնջի քերուկով կանենք։ Կեսն էլ կանենք ընկույզով։ Խորիզը արդեն պատրաստ է, ո՞ր ջան։ Հիմա պետք է բաժանենք երկու հավասար մասերի։ Մեկի մեջ կավելացնենք ընկույզ, մյուսի մեջ նարնջի քերուկը կավելացնենք։ Մա որտե ես ավելացնում։ Ընկույզը ավելացրում, ո՞վ ջան։ Այսինքն կպահենք նարնջովի համար։ Այսպես։ Քո սիրածը ընկույզովն է։ Մեզ էլ դասկան, թե չէ, դա հիմա հաջորդը ինչա պետք է անել։ Նարինջը ո՞վ ջան, պետք է քերենք։ Նարինջը։ Ընկույզով միջուկը արդեն պատրաստ է։
Հիմա նարինջն էլ կավելացնենք եւ սկսենք արդեն գծնակել խմորը եւ խել։ Օգնում ես ինձ որ։ Բա ինչ եմ անում, ես ոնց կարամ քեզ չօգնեմ ջան։ Մենակ Ռոբջան։ Ես հասկացա, կեղևը։ Հիմա դու ինչ դի անես։ Խմորը կբերեմ կգրտնակեմ, դու էլ քքեր։ Դե բեր ես քեզի խմորը տամ, դու գրտնակի։ Խմորը սառնարանից դուրս ենք բերում եւ մեզ հարկավոր է գրտնակել խմորը։ Շատ քիչ ալյուր ենք անում, սեղանի ներքև, մի քիչ էլ վրան ենք ցանում ալյուրը։ Եվ պետքա գրտնակել։ Իսկ գախնիկ կա լը մի րոպե ջոլ, գախնիկ կա որ ասենք ոնց գրտնակեն, ոնց դնեն, թե։ Չէ, ոնց հարմար է։ Հա։ Տարբերություն չկա այս ձևի գրտնակես։ Խմորներ կան, որ ասում են պետքա մեկ ուղղությամբ գրտնակես, որ շերտերը չխառնվի։ Բայց ես այս խմորը ոնց պատահի գրտնակում եմ։ Թեքնա ոնց ինձ հարմար։ Տորա էլի պահպանվել են խմորի որակը։ Մեզի անհրաժեշտ է մեկ հատ ապելսին, չէ։ Այո։ Ինչ ձև եմ, որ մասով կերեմ։ Մենակ կեղևը ողջան։ Սպիտակ մասը որ չլինի։ Այս մեկ։ Հա, այս փոքր։ Ինչի համար ենք օգտագործում, պրիատնի վկուստա, հա ջոն։ Հա, շատ համեղ է ստացվում։ Նարնջով, լիմոնով, լայմով ավելացնում ենք խորիզը։ Ձեռքով տարածում ենք։ Շատ թեթև ձեռքով այս ձևի սխմում ենք, որպեսզի կպնի խմորի վրա։ Եվ սկսում ենք փաթաթել։ Ուղղակի վեր ենք բերում, ռուլետի պես չենք փաթաթում, մեկ այս ձև։ Եվ 4։ Ուրեմն գրտնակելուց հետո տեղափոխում ենք փայտի վրա տեղափոխենք, որպեսզի կտրելուց չվնասենք սիլիկոնը։ Տեղափոխենք այստեղ։ Պատառաքաղով նախշ ենք անում գաթայի վրա։ Սուր դանակի միջոցով կտրում ենք։ Դանակը պետք է անպայման սուր լինի, չէ՞ որ։ Պարտադիր։ Դանակը սուր, խմորը սառը, ջեռոցը տաք։ Գաթայի կանոններն էր։ Վերջ։ Եվ տեղափոխում ենք տապակի մեջ։ Հեսա կտամ մի րոպե։ Եվ ակուրատնի տեղափոխում ենք տապակի մեջ, չէ՞։ Ուրեմն ջեռոցը զառանի միացրել ենք։ Նախորդ տաքացրել ենք 230 աստիճան վերև ներքև։ Ու քանի րոպե եփելու։ Ըստ ջեռոցի ողջա, մեր մոտ եփում է 35-40 րոպե։ Հա, ձուն վերջում է սկսում ջոլ։ Հա, ողջան, տապակի մեջ կգցենք ձուն։ Վերցնենք խորիզը, որ չվառի։ Դες թվում է տապակի մեջ տեղադրես, զուգսելու ժամանակ կմիանանք։ Ոնց ուզենք։ Գնացինք։ Մեկ հատ ձուն լավ խառնում ենք։ Ես չեմ առանձնացնում սպիտակուց, ամբողջական ձու եմ միշտ քսում գաթայի վրա։ Եվ վրձինի օգնությամբ քսում ենք միայն վերևի հատվածը։ Իսկ կողի մասերը խի պետք չի անել ջոլ։ Շերտերը, որ ինքը հեշտ բացվի։ Ձուն ինքը կլեի նման է, կպցի նման շերտերը չի։ Ես է գիտես ղե պատկերաստը, ես գիտեի թե դա մենակ դեղնացնելու համար, որ ինքը դեղին լինի։ Դե հա, կարմրացնում է ինքը ողջան, բայց հիմա ձուն որ շերտի, այսպես ներսի մասը քսեմ, որ կարմրի, ինքը շերտերը կկպցնի, չի թողի բարձրանա գաթան։ Մարդկա ձուն մեջն է քսում, խորիզը, որպեսզի կպնի խմորի վրա, կարելի է փորձել այդ ձևը, որ խորիզը չթափվի,
Կրկնակելու ժամանակ քսում ենք, նոր խորիզը լցնում ենք վրա։ Հաջորդը այդ ձև կանենք։ Դե ուրեմն մեր մոտ պատրաստ է, ուղարկենք ջեռոց։ Տեղափոխենք ջեռոց եւ խորիզի մեջ պետք է ավելացնենք արդեն նարնջի քերը։ Էսի ուրեմն հաջորդ տարբերակն է։ Ուրեմն մեր մոտ արդեն պատրաստ է ջուլ, հաջորդ քայլը ինչ ենք անելու։ Տեղափոխում ենք ջեռոց եւ դու էլ մի հատ համեղ հյութ ես մեզ համար պատրաստելու նարնջով, կիտրոնով եւ լայմով։ Եվ նարինջով շատ հետաքրքիր կտրվածք եմ ցույց տալու։ Գնացինք։ Ուրեմն ես սոկը կպատրաստեմ, Ջուլիան էլ Խորիզին կավելացնենք նարնջի քերուկը։ ուրեմն սոկը պատրաստելու համար ժողովուրդ ջան, նարինջը պետք է այս ձևի, կեղևը ամբողջական հեռացնենք։ Քանի որ մենք կեղևը օգտագործել ենք գաթա պատրաստելու համար, բայց դե ամբողջական պետք է իրան հեռացնենք։ Հետո Դառնա համա տալիս։ Հետո հերթականությունը սպիտակ մասը դրա համար ողջան ավելի լավ է հեռացնել։ Սա հերթականությունը ցույց կտամ ոնց ենք պատրաստելու։ Արդեն անուշ բույրը գալիս է մեր խորիզին։ Բա ես քեզ ինչով օգնեմ ողջան, լավ։ Դունձի կարաս խանգարես։ Խանգարեմ։ Всё, ինձ թվում է պատրաստ է։ Մաքրեմ ես էլ կիտրոնը։ Չէ, դու հեռացրա սրանք ջուր Մի ամբողջական։ հատ էլ է պետք է չէ։ Ինձ թվում է մի հատ էլ երևի։ Դու ավելի լավ կլինի։ Լավ։ Դու կարաս լիմոնը եւ լայմը մաքրես։ Մաքրեմ։ Ուրեմն կտրատում ենք երկրորդ նարինջը։ Ջուլ, ուրեմն եթե ուզում ես օգնես, գիտես ինչ ես անում։ Երկու մաս ես բաժանում, մեզի մեկ մասն է պետք։ Նույնը լայմը ո՞վ։ Հա։ Ամբողջական պետք է իրան կեղևը հեռացնենք։ Այս էս վերցնում ենք։ Այս ձևի։ Ու հետո ձեզի այս ամբողջը պատրաստեմ, սիրուն կտրվածք եմ ցույց տալու, ոնց կարաք սիրուն նարինջը կտրատեք եւ մատուցեք։ Ինձ թվում է բավական է, ջուլ, դու այս ամբողջը կարաս հեռացնես։ Всё, ամբողջական կեղևը հեռացնում ենք։ Լայմն էլ կեսանեմ, ո՞վ։ Ինձ թվում է, ջուլ, երևի ամբողջական։ Ամբողջ։ Ուրեմն վերցնում ենք մեր բլենդերը։ Այսպես վերևից բացում ենք իրան։ Ուրեմն մեր օպերատորը հիմա կնկարահանի։ Երկու մասի ենք այսպես բաժանում։ Խենք երկու մասի բաժանում եւ մեջտեղի մասի, որ կորիզները իրան հեռացնենք։ Կամ էլ այս ձևի կարելի է կտրատել, որ այսպես վերցնում եք, որ չեք ուզում։ Մեջտեղի մասից իրան հեռացնում ենք եւ տեղադրում ենք ամանի մեջ։ Լավ է ողջ։ Չէ, մեջտեղի մասը հեռասա ջուր։ Всё։ Ջուլ, այս ձևի կարաս անես, նայ։ Հա։ Այսպես կողերից հիմա մեր օպերատորը մի րոպե մաքրում։ Այսպես կողերի մասից պետք է ան։ Տեսնում եք, էլ արդեն ինքը կորիզ չկա։ Դե քանի որ իմիգվա ապելսիների մեջ, սաղի ապելսիների մեջ նայեք կորիզները կան։ Ամբողջական հեռացնում ենք։ Լիմոնը կտրատելուց հետո լայմն է։ Լայմն էլ, ինձ թվում է այդ լիմոնը արդեն բավական է, ջուլ։ Եվ եկավ սառույցի ժամանակը, որ պետք է սառույց տեղադրենք։ Ուրեմն սառույցը այս ձևի։ Սառույց ենք տեղադրում։ Ինձ թվում է բավական է։ Սիքստը ջուլ։ Ու տեղադրում ենք բլենդերի վրա, բերանը փակում ենք։ Ինձ թվում է բավական է։ Հիմա ինչ ենք անում, ժողովուրդ ջան։ Այսպես սիրուն բացում ենք։ Հələ ջուլ ինչ հոյ։ Որ ասում եմ, վայ չխմողին։ Ինչ ենք անում, ժողովուրդ ջան, այսպես տեղադրում ենք։ Այստեղ
Սա ցույց կտամ հաջորդ քայլը ինչ ենք անելու։ Դա քեզ կխանգարի, հանեք լավ։ Ինչը ջուլ։ Ուզում եի նարինջ դեղին։ Չէ, բեր այստեղ տեղադրենք։ Ուզում եի լիմոն կով կավելացնենք, դա լավ։ Ուրեմն հաջորդ քայլը վերցնում ենք գազիրողնի ջուրը։ Այս գազիրողնի ջուր ենք ավելացնում։ Ինչ ենք անում։ Եթե բերանը փակվում է, ժողովուրդ ջան, հատ այսենց։ Այսպես մի հատ ձեռքով մի հատ խառնում ենք, որ ամբողջական խառնվի։ Всё, մեր մոտ արդեն պատրաստ է։ Սառույցը ավելացնելուց հետո լավ 3 հոգի ենք, ակրաս 3 հոգով։ Դա մեկ ինչ չափա բաժինը տոշնի արել է։ Ախպերա բաժին։ Լավ, մեր օպերատորին մի քիչ շատ լցենք, ինքը շատ է աշխատում։ Եվ всё։ Ժողովուրդ ջան, էսի քեզի ջուլ ջան, էսի քոննա։ Դե, քանի որ Ջուլիան սիրում ասեն զիզի-բիզի բաներ, բայց ես կհանեմ։ Օպերատորին չհյուրասիրենք, մենք ստեղ որ խմենք։ Ոյ, օրես ինչ համով է։ Հա։ Շատ համով է։ Ոյ։ Փորձեք։ Ամառը իսկականն է զովացնող ըմպելիքա շատ։ Լրիվ ինքն է։ Խմորը բացենք, խորիզը ավելացնելու ժամանակ կմիանանք։ Գնացինք։ Ես ինչև այս սառը սոկը վայելեմ, Ջուլիա ջան։ Այս մեկն էլ էստեղ կանենք խմորը։ Խմորը բացելուց հետո վրան թեթևծու ենք քսում։ Շատ համով է։ Ես ձեզի խոսք էի տվել, որ պետքա ցույց տամ նարինջի սիրուն կտրվածք։ Հիմա Ջուլիան թող ամբողջական վերջացնի։ Ավելացնում ենք խորիզը կիտրոնով։ Ձեռքով տարածում ենք։ Եվ վեր ենք բերում։ Այսի երևի հեռացնենք։ Եվ վերջինը։ Ես թվում է քեզի դա հասկանա, չէ՞ անհրաժեշտ։ Նորից թեթև գրտակով վրայով գնում ենք խմորի։ Տեղափոխում ենք փայլը տախտակի վրա։ Պատարակավի օգնությամբ նախշում ենք խմորի վրա։ Եվ կտրատում ենք նորից։ Դամակի օգնությամբ։ Հա, ողջան։ Այս անգամ շատ շեխ կանենք, կտրվածքը կտանք։ Բարակ ու շեխ։ Ու դանակը մի քիչ այսպես թեքությամբ որ բռնենք, ինքը մինչև ներքև թեք է իջնելու։ Վերջ, ողջան, ես վերջացրեցի։ Պետքա տեղափոխենք տապակի մեջ, զոհանենք և դնենք թխվելու։ Ես քեզ տապակը փոխանցեմ։ Մի րոպե ջուր։ Սիրուն ստացի մոտոտ։ Լավ, այդ ընթացքում մինչև Ջուլիան տեղադրի, ես ձեզի ցույց կտամ, ոնց կարելի է սիրուն նարինջը կտրատել եւ սիրուն մատուցել, ամենակարևորը։ Լավ, կայնեք մի հատ էլ էս սառը սոկից խմեմ, ժողովուրդ, որ ավելի լավ պատրաստեմ։ Ախր շատ համով է։ Դες որ պատրաստեք, ուրեմն ինչ ենք անում, վերցնում ենք նարինջը,
Այս կողերի մասը ժողովուրդ ջան, այս են սիրունյան կտրատում ենք։ Նույնն էլ հակառակ կողմը։ Ինչ ենք անում։ Հաջորդ մեր քայլը։ Ուրեմն վերցնում ենք այսենց։ Այս ձևի։ Այսենց։ Մեզի պետք է որ ամբողջական ապելսինը կեղևից ազատենք։ Նորից ջենք գցում խմորի վրա եւ տեղափոխում ենք ջեռոցի մեջ։ Նախապես ջեռոցը պետք է տաքացված լինի։ Всё պատրաստ է կոմաջուլ։ Հա, ողջույն, տեղափոխեմ Դե ջեռոց։ ուզում ես տեղափոխի դու ջեռոց, ես էլ կցույց տամ, թե մեր մոտ ոնց է ստացվել։ Ուրեմն ժողովուրդ ջան, ամբողջական կեղևը հեռացնում ենք, ես արդեն հեռացրել եմ։ Հիմա ցույց կտամ իր ձևի տարբերակով է պետք, որ դուք ստանաք։ Այսինքն ամբողջական հեռացնում ենք։ Հաջորդ մեր քայլը։ Վերցնում ենք նարինջի կողքի մասը, այսինքն սիրուն, տեղադրում ենք ներքևի մասը։ Այ այսինքն։ Այսինքն սիրուն տեղադրում ենք ներքևի մասը, ժողովուրդ ջան։ Հաջորդ մեր քայլը։ Այսինքն վերցնում ենք, յան։ Այսինքն Կուբիկներ ես անում ո՞ր։ Անպայման Ջուլիա։ Եվ այսինքն Եվ հաջորդ։ Ինչ հետա ձևը։ Ձևա, չէ՞։ Նայեք, ժողովուրդ ջան, այսինքն սիրուն տեղադրում ենք ներքևի մասը։ Այսինքն կարելի է այս կեղևները մի քիչ հեռացնել։ Սպիտակ մասերը։ Ինքը ուտելու ժամանակ ձեզի չխանգարի։ Всё, այսի վերջում պետք է անպայման ժողովուրդ ջան, այս վերջի կտուրը Փոքր չէ։ այսինքն անես որ համով լինի։ Հիմա ձեռքերս լվանամ ու ձեզի ցույց տամ։ Ուրեմն ժողովուրդ ջան, սիրուն տեղադրելուց հետո, այսինքն սիրուն Եվ այստեղ։ Կարելի է այստեղ ոչ թե այդ։ Այս էլ մեր պատրաստած յուտնն է։ Այսպես միած սիրունյան խառնում ենք ժողովուրդ ջան։ Քանի որ երբ ձեղույկով չեմ փորձում ժողովուրդ ջան։ Վայելում ենք յուտը։ Յուտը վայելում ենք, ասել Ջուլիային։ Նայեք ինչ հետաքրքիր ձև է այն մատուցելու։ Այսինքն սիրուն վերցնում ենք։ Անպայման մի հատ կնոջնենք։ Տալի։ Մերսի շատ։ Նայ մեկ ինչ հետաքրքիր է այն։ Սիրուն տան պայմաններում կարակ սիրուն ձևի մատուցեք, համ ձեր տան անդամներին կարակ զարմացնեք, համ էլ կարակ ձեր հյուրերին սիրուն ձևի զարմացնեք, թե ինչ ձև է գեղեցիկ պատրաստեք։ Ասա որ շատ գեղեցիկ է։ Շատ։ Խոսքեր չկան։ Դե ուրեմն կմիանանք ձեզի, երբ որ մեր գաթաները ամբողջական պատրաստ կլինեն։ Սեղանը սիրուն կգցենք եւ կմիանանք։ Գնացինք։ Ժողովուրդ ջան, մեր մոտ արդեն մեր գեղեցկությունները պատրաստ են։ Հիմա մեր օպերատորը սիրուն մոտիկից կներկայացնի։ Էսի պոպոկով տարբերակն է, չէ՞ ջուլ։ Եվ նարինջով։ Իսկ թվում է նկարների մեջ կարակ տեսնեք, որտեղ նարինջա դրած էդի նարինջով է պատրաստած, որտեղ պոպոկո դրած, այնտեղ պոպոկով է պատրաստած։ Իսկ թվում է եկավ ժամանակը, որ պետք է անպայման փորձենք։ Իսկ թվում է երևի նարինջից սկսենք, հա ջուլ։ Այս կիտրոնով տարբերակն է, ողջան։ Սա էլ ընկույզով տարբերակն է։ Իսկ թվում է առաջինը այս տարբերակը բերեք փորձենք։ Փորձի։ Ոնց է։ Իսկ թվում է խախատոցը կլսեք։ Ուզում եմ մեկն էլ դանակով կտրեմ մեջ, դες ողջան։
Լավ էլ համով ա ջան։ Մեր երկրորդ տարբերակը կփորձեմ։ Օ, սիր։ Ինչ հավեսին։ Մեջի մասնը։ Խմորի։ Ինչ անձի դուր գալի, որ նույնց հավեսին, ինք նայում եք։ Խխտան։ Շերտերը։ Չէ, ջուր, շատ համեղ է ստացվել։ Իսկ հիմա վերջում էլ պետք է անպայման Նարնջի ջուր խմես։ նարինջի է սառուցով։ Ու չենք մոռանում նարինջը։ Սա ձեզ, սա մեզ։ Ինձ թվում է մեր մոտ լավ էլ ստացավ ամեն ինչ ջուր, չէ։ Մեկնաբանություններով կգրեք, տեսնեք։ Կխնդրենք ձեզի, ժողովուրդ ջան, մեկնաբանության մեջ անպայման ով որ լավ մեկնաբանություն գրի, հաջորդ վիդեոյի վերևում կտեսնի իր մեկնաբանությունը։ Պայմանավորեցինք։ Պայմանավորվեցինք։ Դե գնացինք վայելելու։